Հարգելի գործընկերներ, բարևձեզ, ելնելով Հայաստանի Հանրապետության շուրջը և սահմանային իրավիճակում լարվածությունից, Հայաստան Դաշինքը առաջարկում է, քանի որ այսօր երկու ընթերցումների արանքում ժամանակ ունենք, փակ, գաղտնի, բաց, ինչպես կորոշեք դուք, քննարկում կազմակերպել համապատասխան պատասխանատու անձանց կողմից, հաշվի առնելով այն, որ իրարամերժ տեղեկություններ են գալիս սահմանային իրավիճակից, քննարկում կազմակերպենք, իմանանք իրավիճակը և մեր հասարակության, մեր ժողովրդի հետ մտահոգությունները փառատենք։ Շնորհակալություն։